Բարև, դուք լսում եք Music Radio, ձեզ հետ է Սառա Դավթյանը, այսօր մենք ձեզ հետ կխոսենք Հայաստանի բարբառներից։ Երբ մարդիկ ապրում են տարբեր քաղաքներում ու գյուղերում, երբեմն նույն բառը ասում են տարբեր ձև։ Այդ տարբեր ձևով խոսելն են կոչվում բարբառներ։ Այսօր մեր հյուրն է Ռուբեն Դավթյանի, իմ հայրիկը։ Բարև սիրելի երեխաներ, ես DJ Սառա Դավթյանի հայրիկն եմ։ Այսօր մենք կխոսենք բարբառներից։ Բարբառները շատ կարևոր են, դա մեր լեզվի գույնն են։ Առաջի բարբառը դա Գյումրվա բարբառն է, եւ ես այսօր հեքիաթ կպատմեմ ձեզ Գյումրու բարբառով։ Շատ շնորհակալություն, մեծ ուշադրությամբ կլսենք հեքիաթը։ Սուդասանը Ուրեմն լինում է մի ադմ հանակասեր թակավոր։ Այս թակավորը իր երկրում հայտարարություն կենե։ Ով ըմբես սուդսե, որ ես եմ սուդե, իմ թակավորությանս կեսը կուդամ իրան։ Առաջինը գալիս է մի ադմ չոբան։ Ասում է, թակավոր աբրաս կենա։ Հերս մի ադմ դուբինկա ուներ, որը ստեղից կցծեր երգինք ու աստղերը կխառներ։ Կրնա եղնի պատասխան է թակավորը։ Իմ պապսել մի ադմ չիբուխ ուներ, մեծ ծերը կտներ բերանը, մյուս ծերը կցծեր երգինք ու արևից կկպծներ չիբուխը։ Այս սդախոսը գլոխը քորելով դուրս կերտա։ Հաջորդը կուկա մի ադմ դերձակ։ Կսե ներողություն թակավոր, ես շուտ պտի գայ, ենել ուշածա։ Երեք շատ անձրև եկավ, կայծակները տրական, երգինքը ճղավ, գնացել էի կարգդելու։ Հա, լավ է սերը, կսե թակավորը, բայց լավ չէր կարգդել։ Ես առավոտ էլի քչմ անձրև թապավ։ Ես էլ թորու փոշման գնաց։ Ներս մտավ մի ադմ աղքատ գյուղացի, տեշտը թևի տակ դրած։ Դու ինչ ես ուզում, այ մարդ, կարծում է թակավորը։ Ընձի մե թեշտեմ ոսկի ես պարտ, եկել եմ տանի։ Մե թեշտեմ ոսկի, զարմանալի թակավորը։ Սուտ կսես այդ տղա, ես քեզի հեշմե ոսկի պարտ չեմ։ Որ սուտ կսեմ, ուրեմն թակավորությանդ կեսը տունզի։ Չէ, ճիշտ կսես, խառնվիգի իրար թակավորը։ Դե որ ճիշտ կսեմ, այս տեշտը ոսկիլից դուր տանի։ Հակայություն հեքիաթի համար։ Բոլորս էլ խոսում ենք հայերեն, պարզապես յուրովի։ Կհանդիպենք։